սիրում ման չել է, ծնկներան դեկտեմբերի իրեքով չի։ 28-ամյա Արման Ղանդիլյանի առօրյան հատկապես ձմռան ամիսներին անցնում է տանը, ինչպես ինքն է ասում, 4 պատի մեջ։ Մարդկանց հետ շփվելու բարդույթներ չունի, հակառակը ընկերասեր է, սիրում է մեծ շրջապատ ստեղծել։ Ամռան ամիսներին երբեմն դուրս է գալիս մաքուր օդ շնչում շփվում հարևանների հետ։ Բոլոր օրերը նման են, իրար ասում է Արմանը եւ ավելացնում, հոգնել է պատուհանից դուրս նայելուց, համակարգչով զբաղվելուց։ Մենակ էտ ազգությունում ընկերությունով չի։ Արտաքին աշխարհն Արմանի համար օտար է, ասում է, այդ աշխարհում բազմաթիվ խոչընդոտների է հանդիպում, որոնք ավելորդ անգամ հիշեցնում են իր կարգավիճակը։ Ըստ վիճակագրության Հայաստանի բնակչության 6%-ը հաշմանդամ է, նրանցից շատերը գտնվում են Արմանի կարգավիճակում, հատկապես մարզերում նրանք դատապարտված են մենակության։ Արմանը մեծ ցանկություն ունի ինտեգրվելու հասարակությանը, հնարավորություն ունենա ազատ տեղաշարժվելու, օգտվելու տարբեր ծառայություններից, գնումներ կատարելու, իր խնդիրները մոռանալու եւ իրեն երջանիկ կսկալու։ Մեր արհեստագործական հիմնարկը հատուկ ստեղծված է մարդկանց համար։ Ես միաչ կա Ղանդիլյանի միջոցով փորձենք ներկայացնել, թե որքանով է հասարակությունը նպաստավոր պայմաններ ստեղծում խոցելի հատկապես տեղաշարժվելու խնդիրներ ունեցող անձանց ինտեգրելու հասարակությանը։ Մենք ճանաչենք այդ համընդհանուր հարմարեցումը, որ անձը ինքնուրույն որոշում կայացնի, որ որևէ մեկի ուղեկցությամբ չէ, այլ ինքնուրույն ինքը գնա որևէ գործողություն իրականացնի։ Մենք այս խնդիրը ունենք, այս քաղաքային, նույնիսկ քաղաքային քաղաքի համար եմ ասում, բայց այլ չասած, որ մենք Արմավիրի մարզում այդքան համայնքներ ունենք, որ բոլոր տեղերում էլ հաստատ մենք ունենք անձինք, հատկապես պատերազմից հետո, ովքեր ունեն դժվարություններ տեղաշարժման։ Հայաստանի քաղաքաշինական նորմերն առաջին հայացքից հնարավորություն են տալիս տեղաշարժվելու խնդիրներ ունեցող անձանց ազատ մուտք գործելու եւ ազատ տեղաշարժվելու տարածքներով, սակայն իրականության մեջ հանդիպում ենք հակառակ պատկերին։ Արմավիր քաղաքի օրինակով ներկայացնենք, թե որքանով են պահպանված քաղաքաշինական նորմերը։ Արմավիր քաղաքի կենտրոնական փողոցի մայթերն ու անցումները հնարավորություն են տալիս տեղաշարժվելու ծայրից ծայր, ինչը չի կարելի ասել այդ նույն փողոցի առևտրի եւ ծառայություն մատուցող սրահների մուտքերի մասին։ Այսինքն այդ չափորոշիչները հաշվի առնված չեն, եւ ես չգիտեմ ովքեր են դրանք հաստատում այդ կառույցները, կամ արդյոք տեսնում են, որ այդպես է կառուցված։ Իրանք նույնիսկ մանկասակ երեխաների համ մանկական սայլակով որ ծնողները բարձանան չեն կարողանա։ Իրանք բավականին շեղ են կառուցված եւ ոչ ճիշտ, ու լավ կլինի, որ հենց սրա վրա ուշադրություն դարձվի, գոնե այն շենքերը, որոնք նոր են կառուցվում կամ այդ հատվածները վերանորոգվում են, լինեն գոնե չափորոշիչներին համապատասխան։ Շատ դեպքերում շինությունների սեփականատերերն իրենց շինության մուտքի դիմաց կառուցում են ձևական թեքահարթակներ, որոնց մեծ թեքության պատճառով նախ անհնարին է սայլակով բարձրանալ, իսկ իջնելը կյանքի համար կարող է վտանգավոր դառնալ։ Ալթարուստան կերություն, Ռեգիոն 5+ համար։